Պարեվցես Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայ ժողովրդի թեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշադակը։ Երևանի մեջ ապրիլի 24-ին շարք մջանաբարներ փակ կլամ։ Կանաչապատում ախալքալակի մեջ։ Թուրքիան չընդունիր միջազգային հանրության կանոնները։ Ամերիկա Միացյալ Նահանգները Թուրքիային պաշտոնապես իրազեկել է F-35 ինքնաթիռներու հարցով։ Այս գիշատիչ թռչունը վանի մեջ առաջին անգամ կնկատվի։ Ագունքը կներկայացնե Արեմեդյան Հայաստանի երաժշտությունը։ Այսօր քիրքի միջազգային օրն է։ Հարգելի հայրենագիտներ, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ցեզիգը հիշեցնենք սույն թվականի ապրիլի 24-ի կայանալիք հայերու թեմ իրակորձված ցեղասպանության հիշադակին նվիրված միջոցառումներու ցանգը Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Փարիզ ժամը 2-ին Կոմիտասի հուշարձանի մոտ Կանադայի հրապարակի մեջ, Լիոն ժամը 11-ին ոգեգոչում հուշահամալիրի մոտ Անտոնին Բոնսետի հրապարակի մեջ, Մարսել ժամը 11-ին մայրի և անոր 4 որդիները հուշարձանի մոտ հիշադակի այքիին մեջ, Տրագինան ժամը 5-ին Հայաստանի հուշարձանի մոտ Ալեդա Զեմարի մեջ, Մանդելյե ժամը 11-ին ոգեգոչում Խաչքարի մոտ Հայաստանի հրապարակի մեջ, Անդիպ ժամը 3-ին ոգեգոչում Մարիշո հուշարձանի մոտ Նոյեմբերի 11-ին Բողոդայի մեջ, Երևան ժամը 11-ին հայերու թեմ իրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիրի մոտ։ Հայերու թեմ իրակորձված ցեղասպանության հիշադակի օրվա կապված միջոցառումներով պայմանավորված Երևանի մեջ ապրիլի 24-ին շարք մջանաբարներ փակ կլան։ Արմենպրեսի մամուլի սրահին մեջ հրավիրված ասուլիսին Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր խորհրդական Արայիկ Հարությունյանը տեղեկացուց, որ փակ կլը հաղթանակի կամուրջեն մինչև Լենինգրադյանի փողոցը, Վերֆելի փողոցի վերի մասին թեպի Բրազիլիայի հրապարակի հատվածը։ Ապրիլի 24-ին Արավոդյան ժամը 9:10 մուտքը թեպի դիզայնագաբերտի հուշահամալիր ժամանակավորապես կսահմանափակվի պաշտոնական պատվիրակություններով այցելություններու հետ կապված։ Գխնդրվի մեր քաղաքացիներուն այդ ժամերուն կամ ավելի շուտ սահմանափակել այցելությունները դիզայնագաբերտը, ասավ Արայիկ Հարությունյանը։ Ապրիլի 24-ին դիզայնագաբերտի հուշահամալիրեն քաղաքացիներու դեղափոխություն իրականացնելու համար 2 երթուղի կորձարվի։ Ապրիլի 22-ի նախալքալակի մեջ անցկացվեր է ձարադունք, դնգվեր են 250 սոճու և գենսաձարի դնգիներ։ Ձարի դնգիներ դրամատրվեր են դեղական իշխանություններուն այսի ընկերության գոմե դնգելու համար, որը կգարուցե ախալքալակի առաջին և ախալքալակի երկրորդ հիդրոէլեկտրակայանները։ Ձարերը դնգվեր են Վաչյանի Մայրուղի մոտակայքին, Աղմաշեն Բելի փողոցի այքին մեջ Երևանյան Խաչմերու գիտի մած։ 25 դնգիներ դնգվեր են ավտոգայանի մոտակայքին, գահաղորդե jnews.ge կայքը։ Երկրի համաշխարհային օրը աշխարհը կնշե ապրիլի 22-ին։ Այս օրը տեղի կունենա ամենամասշտաբային փնոբաբանական արշավներեն մեկը։ Հունաստանը կցանկանա ընդհանուր լեզու գտնել Թուրքիայի հետ, բայց այդ պետք է հիմնված լինի միջազգային իրավունքի և ձովային իրավունքի վրա։ Այս մասին Euronews հեռուստաընկերությանը տված հարցազրույցին հայտարարած է Հունաստանի արտաքին գործերու նախարար Նիկոս Թենդիասը։ Անոր խոսքով ցանկացած խնդիր լուծելու համար մենք պետք է հետևենք միջազգային հանրության գոմե հաստատված նույն հստակ կանոններուն, որոնք Թուրքիան կարծես չընդունիր։ Պատասխանելով Անկարա վերջին այցի ընթացքին իր թուրք գործընկեր Մևլութ Չավուշօղլուի հետ սփանավոր վիճաբանությանը, Թենդիասը ուղիղ եթերի ժամանակ այդ մամուլի ասուլիսը անվաներ է գարդիկներու փոխանակում, որը իրավիճակը դեղատրեր է համաթեքստին մեջ։ Ինչ որ բան կամ օրինական է, կամ անօրինական, կամ համապատասխան է միջազգային իրավունքին, կամ ոչ, հավելեր է ան։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարարությունը Պենտագոն Անկարային ծանուցեր է ամերիկյան F-35 նոր սերունդի գործանիշներու արդատրության ծրագիրեն Թուրքիային պաշտոնապես հերացնելու մասին։ Պենտագոնի պաշտոնյաներեն մեկը, որու անունը նշված չէ, նյութի վերաբերյալ հարցազրույց տված է թուրքական Պենտագան Անադոլու լրատվական գործակալությանը։ Ամերիկացի պաշտոնյայի փոխանցումը ծանուցակիրի մեջ նշված է, որ 2007 թվականին հունվարի 26-ին Թուրքիայի ստորագրած փոխանփրման համատեղ հուշակիրը, որը 2006 թվականին ստորագրված էր մյուս մասնակից երկիրներու գոմե, խզված է, և նոր համաձայնագիրի տեքստին մեջ Թուրքիան ընդգրկված չէ։ Պաշտոնյան նաև հայտնած է, որ պայմանագիրը թարմացված է 8 գործընկեր երկիրներու գոմե և որևէ նոր գործընկեր երկիր չի ավելացած։ Արեմեդյան Հայաստանի մեջ հազվագյուտ հանդիպող թռչուններու շարքին պատկանող Սևաթևիկ Ուրուրը վանի մեջ առաջին անգամ նկատված և ֆիքսված լուսանկարիչի կողմէ։ Այսպիսով Վանալիջի ավազանին մեջ հայտնաբերված է ևս նոր թռչնադեսակ։ Սևաթևիկ Ուրուրը քիշադիչներու գարկին պատկանող դեսակ է, ունի մինչև 35 սանտիմետր հասակ և 240 գրամ քաշ։ Գանտիբին աշխարհի բարեխառն կոդիներուն։ Մեր երկրի մեջ գանտիբի հարավային մասերը, ինչպես հայտնի է, այս թռչունները սովորաբար կթռչին 1600 բարձրության վրա։
Ագուն կասկակրական համույթը հայաց խորակիրով համերկով ելույթ կունենա Արնո Բաբաջանյան համերկասրահին մեջ ապրիլի 25-ին ժամը 7-ին։ Համերկային ծրագրին մեջ արևմտյան Հայաստանի նահանգներու հայկական երաժշտությունն է երկնու բարը։ Համերգեն առած ժամը 6-ին Թահլիճի վերապացված ջեմասրահին մեծ ցուցահանդեսի միջոցով կներկայացվին արևմտյան Հայաստանի դարբեր նահանգներու քորքեր, գենցաղային իրերն ու զարդերը։ Հավաքածուն դրամատրերը Էջմիածինի պատմասխանական թանգարանը։ Համերգի և ցուցահանդեսի մուտքը ազատ է։ Այսօր Կիրքի և Հեղինակային իրավունքի միջազգային օրն է։ 1995 թվականին Փարիզի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր խորհրդաժողովը ապրիլի 23-ը հրճագեր է Կիրքի և Հեղինակային իրավունքի համաշխարհային օր։ 1616 թվականին այսօրը կյանք են հերացել են հայտնի քրողներ Միգե դե Սերվանդեսը, Ուիլյամ Շեքսպիրը, Կարսիլա դե Լավեգան, այդ օրը ծնած են Մորիս Տրիոնը, Հալթոր Լաքսնեսը, Մանուել Վալեխոն։ Ուստի բադահական չէ, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր խորհրդաժողովը որոշած էր այդ օրը հարգանքի դուրս մատուցել Կիրքերուն և Հեղինակներուն։ Որոշումն ընդունվել է լուսավորելու մշակութային ավանդույթներ ու իրազեկությունը զարգացնելու նպատակով, ինչպես նաև հաշվի առնելով այն փաստը, որ Կիրքերը գիտելիքներու տարածման ամենամեծ միջոցն են, այն պահպանելու ամենահուսալի միջոցը։ Ամեն տարի այդ օրը կգազմագերպվի տարբեր միջոցառումներ, հիմնականը կգազմագերպվին Կիրքի դոնավաճառներն ու ցուցահանդեսները։ Կիրքի և Հեղինակային իրավունքի համաշխարհային օրը կնշեն աշխարհի ավելի քան 100 երկիրներ, այդ թվին Հայաստանը։ Հայաստանի մեջ կնշվի նաև Կիրք նվիրելու օրը փետրվարի 19-ին Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նորայր Մնացականյանի կատարողությամբ «Որսկան ախպերը» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։